Միայն Սոլակում ոսպի ցանկատարածությունները հասել են 7 հեկտարի։ Հողագործներին ձեռնտու է ոսպ մշակել, քանի որ գյուղում գործում է ոսպի վերամշակման արտադրամաս։ Երիտասարդ տարիներից ջրաղասպանի առաքելությունը ստանձնած Խաչիկ Մարկարյանը վերազինել է իր արտադրամասը հատուկ ոսպի վերամշակման համար։ Բերքը մթերվում է եւ վերամշակվում ժամանակակից սարքավորումներով, ասֆալտին փռելու փոխարեն։ Ամիսներով մի ամիս ծեծում էին փողոցում մեքենաների տակ, որպեսզի այդ ոսպը դուրս գար իր պատճից։ Տեսնել ոնց է գյուղացին ոսպը մշակում ասֆալտի վրա փռված վիճակում, դա շատ հետադիմական process է։ Մեր տեխնոլոգիան կիրառելուց հետո, նոր արարությունը կիրառելուց հետո ամեն գյուղում գոնե 5-ից 6 հեկտար արդեն ավելացել է ցանկատարածությունները, որովհետև ստերմը տարվել են մեզանից։ Շատ ուրախացել ենք, որ հեշտ ու հանգիստ հիմա այդ ոսպը արդեն մաքրված գալիս է տունը։ Պրպտող ջրաղացպանը սեփական մտահղացումով հավաքած սարքավորում ունի իր փոքրիկ արտադրամասում։ Իսկ ոսպի վերամշակման տեխնոլոգիական առաջընթաց ներկայացնող այս սարքավորումները ձեռք է բերվել գյուղատնտեսության նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի աջակցությամբ։ Բարձր արտադրողականություն, անկորուստ եւ որակյալ բերք, սա հայկական կարմիր ոսպը արտաքին շուկա հանելու մեծ հնարավորություն է։ Կարելի է սովորել գրականության մեջ, կարելի է սովորել ուրիշների սխալների վրա, կարելի է սովորել սեփական սխալների վրա, մենք երեքից էլ օգտվել ենք։ Խաչիկը հավատացած է, որ հայկական կարմիր ոսպով կարելի է գին թելադրել արտաքին և ներքին շուկայում։ Մեր բնակչությունը այդ դեպքում ստիպված չի լինի բարձր գնով ձեռք բերել մի շարք վիտամիններ պարունակող սննդամթերքը։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Արտյոմ Պողոսյան, այսօր